ուսանա անվերջ է եւ մենք թվում է որ բաներ կա որ մոռացնենք հետաքրքիր է մի լուսանկար մի կայծ ու ամբողջ դրվագը ամբողջ պատմությունը նորից վերհիշում ես ես այսօր նոր խոսում ենք մտքով ինչ է անցնում ինչ է հիշում ես հիշում եմ որ մի հետաքրքիր դրվագ որ մի քանի ժամանակ է սադրիշներ կային մի քանիսը մոտեցան եւ սկսեցին բազուկը ոնց էք բազը ինչ-որ մարդիկ էին վախով մշտապես ապրող բա եթե դուք հիմա արցախը պահանջում եք Թուրքիան կհարձակվի եւ այլն այստեղ սենց փոքրիկ բեջի նման ինչ-որ բան եղավ եւ չեմ հիշում տղաներից որ մեկն էր ափսոս չեմ հիշում ով էր կանգնեց ասեց գիտես հայրիկ ջան եթե դու վախենում ես Թուրքից եկել այն սերունդը որ արդեն չի վախենում Ու ես այդ պահի շահվնեց հետաքրքիր էր, մեջս մտավ, ասում եմ, ինչ լավ է, որ ես այդ սերունդից եմ, որ էլ Թուրքից մենք չենք վախենում, ու մենք հիմա էլ չենք վախենում, թե ցավոք ունենք մի բռնապետիկ, որը վախերով է ապրում, բայց մենք ես այս ուղի, ես թյուր կարծիք կա, նոր զրուցում ենք, որ տպավորություն է հիմիկվա սերունդի համար, որ այն ժամանակ բոլոր ռուսանողները գալիս են եւ այս նստածույցի մասնակցում են։ Ոչ, գալիս է 10%-ը, 20%-ը, մնացած 80%-ը գնում էին տոնկին, ու չգիտեմ, այգում պտտվում էին, պահպաղակ էին ուտում։ Մենք ուղղակի այս ուժով կարողացանք ստիպել հասնել այն նպատակներին, որոնք մենք հասանք։ Հասանք Շուշի ազատագրմանը։ Հիմա էլ ասում եմ ուսանողներին այսօրվա երիտասարդներին, ովքեր ակտիվ են, հանկարծ չվեհացվեք։ Ուղղակի այն ժամանակվա լավը նա էր, որ Facebook չկար։ Ու այդքան հուսալքություն, հուսահատություն տարածողները, ձեռքերը այդքան լայն չէր, բաց չէր։ Ուղղակի այն եմ ասում, այն ժամանակ, որ մենք այնքան ժողով չենք պատկերացնի, ինչքան միամից սերունդ ենք եղել։ Շատ միամիտ էինք մենք, շատ միամիտ էինք, բայց որ այդքանով անդերձ մենք հաղթեցինք, հիմիկվա երիտասարդները իհարկե մեր օգնությամբ հաստատելի հաղթելու են։ Վախը մեր մեջից դուրս եկած է 88-ի մեր նստածույցերով, մեր ծույցերով, այնպես որ ես էլ այդ դրվագը հիշեցի, հաստատ լավ է լինելու։